այն կապույտ մազերով ադրբեջան ասեր, մի խոսքով, մեզ փորձել են քարոզեն, որ լիարժեք իրավունքներով օժտված քաղաքացին, դրանք մարդասպան ահաբեկիչներն են, մեզ փորձել են այդպիսի քաղաքացիներ, քաղաքացիների կերպարներ ցույց տան, ու ասել, որ իրանք են, լիարժեք քաղաքացիները, մնացածդ, դուք բոլորդ իրավազուրկ եք, դուք խոսալու իրավունք չունեք, որտեղ դուք քողոցում չեք բռնաչում, չեք պարկում ասֆալտին, չեք թավալ գալիս խոզի նման, դուք իրավունք չունեք խոսալու, ձեզ իրավազրկել են, ձեզ ասել են, որ ճիշտ քաղաքացին դա Երևան քաղաքի ամեն մի շան հետ պարկող ադրբեջանասեր կապտամազիկն է, դա դուք չեք, որովհետև դուք նորմալ մարդ եք, դուք ինտելիգենտ մարդիկ եք, դուք ձեզ թույլ չեք կարող նման բաներ տալ, ու դրա համար դուք իրավունքներ չունեք, ձեզ կպցրում են ինչ-որ էպիցետներ, սրա մարդն է, նրա մարդն է, ես բոլորի մարդն եմ, բոլորի, ով կգա կմիանա այս պրոցեսին, սահմանադրական կարգի վերականգնման պրոցեսին, ով կմիանա, ես նրա մարդն եմ, մի անգամից ուզում եմ այդ հարցը, այդ ապուշ հարցը հագեմ ու ասեմ առաջ, երբեք չմտածեք, որովհետև նրանք այդ կեղտո տեխնոլոգիան օգտագործում են, սրան նրա մարդ, նրան նրա կնիկ, չգիտեմ ինչ անվանելու, բայց իրանք մի հատ կողքից եք, երկու բար չեն կարողանում իրար կապել, ամիսներով չեն լողացել ու չեն սափրվել, եկել են մեզ սովորացնում են, թե ինչ անեն, եկել են մեր պետական հիմնարկներն արգելափակում ու դրանով տապալով սահմանադրական կարգը, մի քիչ էմոցիոնալ ստացվեց, բայց ես էմոցիոնալ ելույթից հետո խոսք ուզում եմ փոխանցել իմ ճանաչած ամենա ոչ էմոցիոնալ մարդուն, իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանին, և շնորհակալություն հայտնել, որ այսօր եկավ միացավ մեզ, շնորհակալություն, պարոն Մելիքյան։ Շատ երկրորդ անգամ է մեզ ուսում, ճիշտ ասած, երբ որ ճիշտ է, պարոն Մալյանը ինձ ներկայացրեց որպես ոչ էմոցիոնալ, բայց ես վերջին օրերին ես զգացի, որ շատ էմոցիոնալ եմ դարձել, որովհետև այս խնդիրը, որ մի քանի օր առաջ օդից բարձրացվեց, եւ թվում էր, թե ինչ որ իրավաբանական հարց է, բայց իրականում այս մի քանի օրերի ընթացքում տարբեր հայտարարությունների, տարբեր գործողությունների արդյունքում մենք տեսնում ենք, որ սա շատ լավ է ծրագրված, շատ լավ է մանրամասն ճարապարհային քարտեզ ունեցող իշխանության յուրացման նախապատրաստություն է, և ես չեմ կարող հանգիստ իմ գործով զբաղվել, տեսնելով, որ մենք ստեղծելու ենք, կանգնացեք շեմին, ստեղծելու մի նախատեպ, որ տասնամյակներ, եթե ոչ ավելին, մեր երեխաների, մեր թոռների սերունդներն են այդ նախատեպի դառը պտուղները ճաշակելու, ես խնդրում եմ բոլորին, որպեսզի մենք իսկապես գիտակցենք խորությունը հարցի, մենք կանգնացենք մի իրավիճակի շեմին, երբ որ ցանկացած ժամանակ կարող ենք ցանկացած տարիներ հետ գնալ և խմբագրել տարիներ առաջ այս ժամանակի մեքենան են այս մարդիկ, կարծեք թե օրինել, և խմբագրել ինչ-որ ժամանակ ինչ-որ բան արածը, սա ոչ միայն իրավունքի տեսանկյունից է անհեթեթ և անթույլատրելի է, սա ամբողջովին կարող է կայունության նշույլը և կայունության հույսը անգամ վերացնել, եթե մենք երբևէ թույլատրելի դարձնենք նման վարքագիծը։ Ձյատ կեզ փողը վաղվա համար են տվե, վաղը արի, վաղը, վաղը։ Thank you.
Եկեք, այս կողմով ժողովուրդ, չենք արձագանքում, ոսկրել վերցել պետք է աչան, հողեք թե աչան։ Հիշեցնում եմ, մենք պահպանում ենք սահմանադրական դատարանի բնականոն աշխատանքը, մենք կոչ ենք անում բոլոր քաղաքական ուժերին մասնակցել տապալված սահմանադրական կարգի վերականգնման գործընթացին։ Սերը, որը գոյություն ուներ, այսպես ճակերտավոր ասած սերը, որը գոյություն ուներ 1 տարի առաջ, դա շատ արագ դեպի ատելություն վերածվելու հատկություն ունի։ Այդ մասին ևս եկել ենք տեղակայինք այս մարդկանց, որովհետև երբ որ այդ ամեն ինչը տեղի ունենա, երբ որ այդ սերը վերածվի ատելության, ես կարծում եմ նույնիսկ մենք մեր շարժման ջանքերով չկարողանանք ժողովրդից հասման դեմը առնենք, որ իրենց այդ իրենց ոնց բերեցին այստեղ կոչերով ու խափելով բերեցին պաշտոններին տիրացան, այդպես այդ նույն մի քիչ ավելի դաժան ձևով այդտեղից կանեն կվռնդեն եւ միգուցե ոչ միայն կվռնդեն։ Դա համար կարծում եմ ազնիվ կլինի, որպեսի իմ քայլը, հատկապես իմ քայլը Դաշինքի պատգամավորները տեղակ լինեն, որ իրանք այլևս չեն տիրապետում հանրային աջակցությանը, իրանք այսպես ասած այլևս փողոցում աջակցություն չունեն։ Եվ ամեն մեկը սկսի արդեն ոնց որ իր գլխի ճառը տեսնել, ոնց որ միշտ եղել է, այդ ուտով այդ խմբակցությունը հիմնականում հավաքված են մարդիկ, ովքեր տարիներ շարունակ, գոնե ում ես շատերին շատ-շատերին դեռ ճանաչում եմ, փորձել է ինչ որ կերպ իր գլխի ճառը տեսնել, որ մի օր ավել մնա քաղաքականության մեջ։ Ամեն դեպքում իմ կողմից կարծում եմ ազնիվ կայել է գալ իրանց այդ մասին տեղյակ պահելը։ Սա այս բանն է։ Ոչ, մենք հիմա իջնում ենք սահմանադրական դատարան, այնտեղ դատարանի դիմաց այնտեղ կանցկացնենք էլի մի փոքր այսպես մի քանի հայտարարություն կա, որ այնտեղ կանենք, եւ ամենակարևոր հայտարարությունը, սա ես ուղում եմ իշխանություններին, եթե նրանք գնում են արկածախնդրության ճանապարհով, ապա մենք ընդունում ենք այդ մարտահրավերը, կոնկրետ ես ընդունում եմ այդ մարտահրավերը, ու եթե ես հանկարծ վաղը սահմանադրական դատարան դիմաց կտեսնեմ իրենց իսկ կողմից բուծված խուլիգանախմբից որևիցե մեկին նստած, պարկած, ստոյկատված, մոստիչած վիճակում, կամ չգիտեմ այդ մարդասպանահաբեկիչների այդ խմբի անդամներից որևիցե մեկին, ում ձեռքերը միջև արմունկները թաթախված են հայ սպաների արյան մեջ, այդ բանկամատի գողերից, թալանչիներից որևիցե մեկին կտեսնեմ, այդ բանկամատի թալանչիները, ովքեր ռուբլով գրում են, թալանեցին մեզ, թալանեցին, ասենք այդ էտա մեր իրավիճակի բանը էլի, դուալիզմը, որ բանկամատ թալանողները գոռում են թալանեցին։ Ինչևէ, եթե ես կտեսնեմ ուղղակիորեն իշխանության կողմից բուծված որևիցե մի խուլիգանի ծամրակական դատարանի դիմաց, եթե իշխանության ներսում չի հաղթի ողջամտությունը, չեն հասկանա, որ իրենք այդ քայլերով գնում են ուղիղ դեպի անդում, եթե կանեն դա, սիրով կընդունեմ այդ մարտահրավերը։ Վաղվանից կանցնենք պերմանենտ ակցիաների սահմանադրական դատարանի դիմաց, որպեսզի ապահովենք մեր պետական կարևորագույն կառույցի անխափան աշխատանքը։ Սահմանադրական դատարանը անխափան պետք է աշխատի, ու եթե դրա համար պետք է որ հանրությունը իր ուժերը կենտրոնացնի սահմանադրական դատարանի դիմաց, դա մենք կանենք, ինչքանով որ կարողանանք, այդքանով կանենք։